Olsen. Kes Hasaneli, du Hasaneli. Vitamin Production-ը ներկայացնում է. Ես չեմ, ինչ ես Մաշայի տեղը կանգնել։ Մաշան շատ խնդրեց, ասեց իմ տեղը կանգնի, ես էլ քո փոխարեն բարեմ։ Լուիս հլը պտտվի։ Պետք չէ ժեղա խնդրել։ Արա հորս արևեսիշ թազա ծախս բացի արա։ Հիմի պետի թազա ունի տազ առնեն։ Չկյանքի չեմ արա թազա ունի։ Արա լավ բան ես անում գոնե ասա։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Կյանք, հլը նայի։ Հետևս մեծացրել եմ, լավ է։ Հորս արևարա պետի թազա ունի տազ առնեն։ Արա ես ի՞նչ։ Վերջի անգամ որ գնացել էի Ամերիկա, իմ ընկերներից մեկ ասեց, «Ապե, արի քեզ մի հատ այնտեղ տեղ եմ տանում»։ Ու մենք իրար հետ գնացինք Magic Mountain, ասեց, «Սա գնում ենք նայի վախենալու կարուսելներ, նայի վախենալու տեղերը»։ Բայց ինքը մոռացել էր, որ Երևանի կարուսելները ավելի վախենալու են։ Դրա համար մեր մոտի կարուսելները եկեղեցու մոտ սարքած։ Ինքը սպրալուց Աստված ջան չպոկվի։ Ես առաջարկում եմ գնանք, վարկ վերցնենք ու բացենք մեր սեփական կրկեսը։ Կակրաս, արջուկ, կարաս քո այն միականի հեծանիվը վերցնես, գաս քո տրուկները անես մետ մեր թազա բացված կրկեսը։ Է, ոց քուճան, էլ այդ հեծանիվը չկա։ Բա ուր է։ Վարձով տվել եմ հնդիկ առաքիչներին։ Առաջարկում եմ մեր կրկեսը քաղաքի կենտրոնում բացենք, որ շատ մարդ կա։ Բաղրամյան փողոցի վրա։ Ավտանեմ, Բաղրամյանի վրա արդեն կրկես կա։